հաշվի առնելով, որ 33 թե 34 ելույթ ունենք, ամեն մեկը 10 րոպե։ Իսկ ինչպես խոսեց Լուսինե Բադալյանը, ես ձեզ շանս եմ տալիս, շնորհակալություն, ես վաղը պարարտ ես կզոհաբերեմ, որ դուք այդ շանսը մեզ տվեցիք։ Մոգական էր։ Սիրելի հայրենակիցներ, երբ ես լսում եմ երեկ կեսօրից հետո ծավալված այս քննարկումը, այս հատվածը, ես հիշում եմ երիտասարդ տարիքում ինձ պատմած մի անեկդոտ, որը ամենևին ծիծաղելի չէր այն ժամանակ, բայց պարզ պարկեշտությունը ստիպված էր ինձ մի թեթև ժպիտ ցույց տալ։ Ես երբեք մտքովս չէր անցնի, որ դա կարող է իրականություն դառնալ, բայց իրականություն դառավ, ես ձեզ պատմեմ։ Ծիծաղելի չի, բայց ծիծաղելի չի այն, ինչ որ անում եք դուք ստեղ։ Ուրեմն արքայադուստր Գորդը գետի ափին նստած ոտերով չփչփացնում է։ Կողքով անցնում է Բեհեզզեբուղը, ասում է՝ աղջի Գորդ, դե գռեհիկ Բեհեզզեբուղը, ջուրը շատ սառը չի։ Արքայադուստր Գորդը շրջվում է եւ ասում է. ես այստեղ նստած եմ որպես արքայադուստր, այլ ոչ թե որպես ջերմաչափ։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, դահլիճի այս հատվածը խառնել է եւ պարոն Հակոբյանն էլ է խառնել։ Ինչը որ մենք, ինչի դեմ որ մենք բողոքել ենք, ում դեմ որ մենք բողոքել ենք, այն օբյեկտը եւ սուբյեկտը չի, որ փորձում են ներկայացնել։ Մենք օգտագործում ենք պարոն Հակոբյան անուն դիմելաձևը, ոչ թե Հակոբ Մովսես։ Եվ դա պատահական չի, որպես մտավորական, հարգելի Հակոբ Մովսես, դուք իհարկե կարող եք ձեր կարծիքը հայտնել։ Որևէ մեկը չի կարող ասի, հիմա կարծիքը հայտնում եք, եթե վիրավորանքը չեք անցնում, քրեական հանցագործություն չեք գործում, զրպարտություն չեք գործում, Աստծո սիրուն, ինչ կարծիք ուզում եք հայտնեք։ Լուսինե Բադալյանը կարծիք հայտնեց Դաշնակցության մասին, չհայհոյեց, պարկեշտ խոսակցության արտահայտչական միջոցները չոտնահարեց, դե քաղաքական գործիչը կարող է անի, բայց մենք այստեղ դիմում ուրեմն գործ ունենք ոչ թե Հակոբ Մովսեսի, այլ Հակոբ Հակոբյանի հետ։ Դուք պետք է կարողանաք տարանջատեք Հակոբ Մովսես մտավորական եւ Հակոբ Հակոբյան սահմանադրական ինքնավար մարմնի անդամ, որը ունի որոշակի գործառույթներ։ Ձեր գնահատականը հակասում է, այսինքն ձեր ոչ թե գնահատականի էությունը, այլ գնահատական տալը հակասում է մարմնի անդամ լինելու իրավունքների եւ պարտականությունների հետ։ Դուք էլ ստեղ կանգնած խոսում էիք եւ դահլիճը ձեզ հարցեր էր տալիս, որոնք ուղղված էին Հակոբ Մովսեսին, ոչ թե Հակոբ Հակոբյանին։ Ձեր մոտ խորքային երկվություն է առաջացել։ Եթե ձեր համար ավելի հոգեհարազատ է գրող, արվեստագետ, մտավորական Հակոբ Մովսեսը, Աստծո սիրուն, դրա վրա կենտրոնացեք։ Բայց դուք պետական պաշտոնյա եք, եւ պետական պաշտոնյան ունի վարքագծի որոշակի կանոններ։ Դուք այդ կանոնն եք խախտել։ Ձեր կարծիքը 200 տարվա շատ լավ է, որ մարդը կարծիք ունի, բայց լինելով հանձնաժողովի անդամ, կարծիք հայտնելու սահմանափակում կա։ Իմ սուբյեկտիվ ընկալմամբ դուք չեք տեսնում, լինելով, ափսոս գնաց Վլադիմիր Վարդանը, լավ, մտքի անսահման թռիչքի ճակատի մարտիկ, մտավորական գրող, այդ սահմանը պետքա չհատեք։ Սերգեյ Մերգելյանը շատ լավ մաթեմատիկոս էր, տարան դրեցին ինստիտուտի տնօրեն, ինստիտուտի տնօրեն դնելուց հետո մի վարկ, մի ներդրում գիտության, այսինքն մի էական ներդրում գիտության մեջ չի ունեցել, որովհետև իրան մաթեմատիկոսին ծանրաբեռնեցին վարչական գործառույթներով։ Հիմա դուք գրող եք, թե մամնի, պետական մամնի վերահսկիչ մարմնի անդամ։ Ստեղ է այդ երկրությունը։ Եվ ես չեմ ուզում, որ դուք փորձեք այդ ամեն ինչը միավորել, դժվար է, բայց եթե չեք կարողանում հաղթահարել, պետք է արդեն որոշեք։ Ցանկացած միություն, ընտանիքից սկսած, ընտանիք, կուսակցություն, պետական պաշտոն, որոշակի սահմանափակումներ է դնում անձնական ազատության վրա։ Գիտակցեք դա, որ ձեր անձնական ազատության վրա կան սահմանափակումներ։ Ես որպես պատգամավոր ձեր կարծիքով այդ սահմանափակումն իմ վրա չեմ զգում։ Պարզ է, չէ՞ որ ես պատգամավոր չլինեի, լրիվ այլ ձև կխոսեի, այլ բաներ կասեի, բայց կա սահմանափակում, բոլորի մոտ դա կա, դա պետք է անցալեք։ Բայց քանի որ մեր ազգային ժողովի վերջի այս երկու օրերը ինձ, նու երկու չէ, երեկվանից մինչև այսօր իրոք անեկդոտ է հիշեցնում, էլի մի հատ ուրիշ անեկդոտ պատմեմ և ավարտեմ խոսքս 10 րոպեն չլրացած։ Ասում է, ծեծում է, ուրեմն սիրում է։ Ինչ է նշանակում։ Հակոբ Մովսեսը Դաշնակցությանը քննադատեց, որովհետև մտածում էր Դաշնակցության մասին։ Աստծո սիրուն, ձեր մասին մտածեք և շանս տալու իրավասությունը վերապահեք ձեր գործառույթներին առնչվող ազատությունների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիգրան Պարսելյան, համեցեք։